Լրատվական ռադիոն ներկայացնում է Վերամերց Հայաստանի անկախության վերահաստատումնա եւ ամբողջ օրենսդրության փոփոխությունը այդ ուղությամբ եւ ամբողջ հոգեբանության փոփոխությունն է այդ ուղությամբ, որովհետեւ այլ կերպ ասած Արցախի կառավարության նախագահի պետական ինստիտուտների լիկվիդացիա։ Ներառումն է լրիվ տակտիկական քայլ, հա, մենք ստրատեգիական քայլ ունենք, որ Արցախում արդեն սերունդը մեծացե, որը անկախ Արցախի կարգախոսի տակ է գնացել եւ Հայաստանում ասերունդ մեծացել, որը անկախ Արցախի կարգախոսի տակ է գնացել եւ այն պետքա այն ուժերը, որոնք շարունակում են այդ ուղությամբ գնալ, դրանց ուղակի ոչնչացման բառ օգտագործել, արանքից հանել դուրս գցել լուսանցակցությունը, հիմա էլ երբ որ անգամ նրանից հետո, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ վերամիավորված Արցախի անկախության խնդիրը կա, այդպես մեծ տրանսֆորմացիա եղավ, այսինքն մարդը 2001 թվից մինչև հիմա իր կարծիքը փոխել է, լե հիմա մոտեցել է ճիշտ ազգային նպատակի վերարտադրմանը, հա, անկան դրանից հետո դաշնակցությունը խոսում է անկախ Արցախի մասին եւ այլն, հա, եւ դա ակնհայտ արտաքին ազդեցություն է, հա, ժամանակին դաշնակցությունը տապալեց վերամիավորված Հայաստանի Լևոն Տեր-Պետրոսյանի հետ միասին տապալեցին վերամիավորված Արցախի, ուրեմն Արցախի հետ վերամիավորված Հայաստանի անկախությունը, դա ես որպես իրադարձությունների մասնակից գիտեմ, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյան ուզում էր Արցախի պատասխանատվությունից խուսափել եւ առանձնացրեց, իսկ դաշնակցությունը ուզում էր ինչ-որ մի տեղ գոնե գալ իշխանության, եւ դրա համար էլ նա ընդեից տապալեց, հա, եւ երկուսն էլ հավասար պատասխանություն են կրում վերամերած Հայաստանի բացակայության համար, բանի ոչ թե բացական, ոչնչացման համար հավասար պատմական պատասխանություն են կրում, ու այդ կրումը կրելու են այդ պատասխանությունը, եւ եթե նրանք չեն մեղանչելու եւ հետ չեն կագնելու, ապա պատմական դատարանի առջև երկուսն էլ պետք է կագնեն, հա, եւ այդ խնդիրը կա այսօր, այսինքն հաղթանակի պատկերը դա վերամիավորված Հայաստանի անկախությունն է, գնում էր էթնոգենես, մեզում էին սարքային Ավստրիա, Գերմանիա, երկու զուգահեռ քաղաքական ինքնություն, հա, մենք այս մասին խոսել ենք, այս վերջերս մենք խոսել ենք, հա, չէ, դա համար մեկ խնդիրն է, մինչև մենք այդ խնդիրը չլուծենք, եթե այդ խնդիրը զուգահեռ շարունակի այդ ռակը զարգանալ, մենք իշխանել մարմնի մնացած մուսկուլները զարգացնենք, ոտի մուսկուլները եւ այլը, դա սրտի կաթվածն է, հա, Ղարաբաղը Հայաստանի մաս ճանաչելը դուք համարում եք համար մեկ խնդիր, համար մեկ խնդիրը չէ, վերամիավորված Հայաստանի սուվերենությունը, այստեղ երկու էլեմենտ կա, վերադարձնել Արցախի Հայաստանի կազմ եւ ապահովել այդ երկրի, վերամիավորված երկրի ինքնիշխանություն, այսինքն ներքին քաղցկեղը վերականգնել, որից հետո դու նոր էներգիա ես ստանում արդեն մյուս խնդիրների, դա արդեն քո պատմական տարածքը կամաց-կամաց սկսել վերականգնել, այսինքն լուծել։ Մի տեխնիկական հարց կարեն, ձեր կարծիքով հնարավոր է ունենալ վերամիավորված Հայաստան, բովանդակային առումով վերամիավորված Հայաստան, այսինքն որպեսզի Արցախը լինի լիարժեք Հայաստանի մաս բոլոր պարամետրերով, որպեսզի արվեն բոլոր հնարավոր քայլերը զուգահեռ քաղաքական ինքնությունը բացառելով, մի խոսքով սա լինի Հայաստանի մաս եւ վերջ։ Եւ վերջ։ Բայց թղթի վրա չէ, հնարավոր է այդպես, թե չէ, ոնց թղթի վրա չէ, բայց շարունակի կոչվել ԼՂՀ, չէ, հնարավոր չէ, հնարավոր չէ, որովհետև հատուկ են սարքե, որ թղթի վրա կոչվի ԼՂՀ, որպեսզի երկու քաղաքական ղեկավարություն ունենա, որպեսզի այդ երկու ղեկավարությունը դրսից կարանան կառավարեն, ըստ էության հիմա այդ իրավիճակն է, հիմա մենք երբ որ սկսում ենք վերամիավորված Հայաստանը վերացնում ենք, մենք էլի խնդիր ենք ունենում այդ ընդհանուրի ղեկավարության սուվերենության,
Այսինքն մենք դեռ դիդառնանք սուվերեն, վերամիավորված այդ մեկ առաջ քայլը, հեշտ քայլը, որովհետև ունենք անկախության հռչակագիր և կարող ենք ստիպել, որ բոլոր Հայաստանի ներառյալ Արցախի մարմինները ենթարկվեն անկախության հռչակագրին։ Հա, դա մի խնդիր է, և այդ քայլը, և պատերազմը մեզ օգնում է, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք։ Երկրորդ խնդիրը, որը այդ ամբողջի սուվերենության հարցն է, էլի հաղթանակի պատկերն է, այսինքն ինչպես մենք դառնանք սուվերեն։ Հա, այսինքն ինչպես սուվերեն ինստիտուտներ սարքենք, որոնք կամաց գան և ընդհանուր սուվերենությունը ապահովեն։ Հա, հա, սա հաղթանակի պատկերն է։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։